20 թվի նոյեմբերից կալանավորված եմ, մինչև հիմա դատապարտյալ չեմ, ես կալանավորված անձ եմ։ Ինչ քրեական գործով։ Ես 5 քրեական օրենսգրքով 104-րդ հոդվածի առաջի մասով։ Սպանություն։ Սպանություն։ Դեպքը տեղի է ունեցել 20 թվի նոյեմբերի 9-ը, հիշում եք ինչ օր էր։ Այո, այո։ Կինը սպանեց սրբապիղծին։ 13 տարեկան աղջկաս 4 հոգով բռնաբարել էին։ Կինս սպանեց դրանց մեկին։ Հետո ես էլ դեռ այդ օրը, որ ինքը վիզ բեկալեց, Այո։ Այդ վիդեոները որ ցույց են տալիս ոստիկանները ամսի 20-ին։ Ես էլ ինձ ինչ էր մնում էլ։ Ես էլ վիզ բեկալի, ասենք ոնց ես պատկերացնում, ես ոնց կթողի բենիկը կեր նստել։ Հա, ձեր կնոջ փոխարեն դուք վերցրեցիք պատասխանատվությունը ձեր վրա ու այսօր կալանքի տակ եք։ Ու մինչև 22 թիվը ես ասում եմ, ես եմ սպանել, լավ է մերը, տացեք ինձ։ Բայց 22 թվին Ջերմուկում, Ջերմուկի պատերազմը հիշում եք։ Այո։ Կինը զոհվավ այնտեղ, Անուշ Շապեցյանը դիպուկը իմ կինն է։ Հետո դե դատարանում հայտարարություն արեցի, ասեցի, ես չեմ սպանել, համ էլ կասեմ ով է սպանել, համ էլ դուք գիտեք սա պատմությունը ինչ։ Բայց մինչև հիմի որոշեմ պահում են ինձ իստե, ես էլ այս տարի 8 ամիս է Այո։ Աբովյանի դիսպանսերում եմ տուբերկուլոզային բաժնում։ Իսկ դա կալանքի հետ համատեղելի է, Վիգեն։ Չէ, համատեղելի չէ։ Իրանք հերացի 5-ը գիտեք, չէ՞։ Այո, այո։ Այդտեղ իրանք դատարանը ղեկալեց, իրանք իրանց մեջ որոշեցին, որ իմ բանը 24 թվին ինձ բերել են ստե ու ստեղ եմ մնում։ Ես ՑԲ-ի 3-4 տարի ՑԲ եմ եղել, 6 ամիս Չոբան Քյարա եմ եղել։ Ես հիվանդությունն էլ Չոբան Քյարա բացվա մոտս, կարանտինը 8 օր ցրտի մեջ պահին, նոյեմբերի 23-ին բերեցին ինձ, 20 թվի նոյեմբերի 3-ին, 23-ին բերին ինձ, ցրտից վրվրում ինք, 8 օր կարանտին են, չէ, պահում։ Վերջը մի ես տուբերկուլոզային բաժանմունքում եմ, ես Աբովյան քաղաքի։ Այո։ Թոքախտաբանականի։ Ոչ բուժվում եմ, вообще 21 թվից ինձ չեմ բուժվում ես։ Հրաժարվել եմ բուժվելուց, ու իմ հրաժարվելու պատճառը հենց էս իմ տատերի էս վիճակն է, ոչ թե բան չեմ անում։ Ու սենց տես, հետո ձգում, վերջի անգամ անցած տարի եմ տատի եղել։ Ո՞ր դատարանում է ձեր գործը քննվում։ Ասեմ, Էջմիածինի առաջի ատյանի դատարան Հրաչյա Մեխակյան։ Այո։ Մեր լեզվով ասած, մեմեց Ռուբեի քրոջ տղան։ Կասեք, ձեր բողոքը ինչու՞մն է, որ դատական նիստերն են ուշ ընթանում։ 6 տարի, ասենք, պահում են ինձ իստե, Քնար ջան, այս վիճակին, տուբերկուլոզով հիվանդ, երկրորդ կարգի հաշվանդամ, 4 տարի է հաշվանդամության թոշակ եմ ստանում, այս տուբերը երկրորդ կարգի հաշվանդամ եմ։ Հետո որ ինձ կալանավորեցին, կինս մահացա, զոհվավ Ջերմուկում։ Այո։ 3 հատ անչափահաս երեխա ունեի։ Ովքեր են հիմա պահում երեխաներին։ Ծնողներս, 80 տարեկան հայրս է, 70 տարեկան էլ մերս է, մորս էլ էսա օպերացիա են անում, ինչ են անում։ Դեմ բերան Մտքաշատ գյուղից եմ։ Անարդարությունը նա է, որ ըստ էության ձեր երեք երեխաները ձեր տարեց ծնողների խնամքին են եւ փաստացի 6 տարի է ձեր գործով քննություն, տարին մեկ են քննություն իրականացնում, դուք իրականությունը պատմել եք, ձեր կինը նաեւ հայրենիքի համար զոհվել է ու ձեզ սենց կտտանքների են ենթարկում։ Հա, բա ասենք ես էլ ինչ պետք է լինի, ասենք զանգում ես հերացի 5 Նարա Բաբայանին, ասում եմ, Նարա Բաբայան, եկաք դատարան, դուք ձեզնով ասեցիք, որ իմ հիվանդությունը չի համապատասխանում կալանքին կրելու վայրում։ Բա ինչի մերժեցիք։ Ասում եմ, Վիգեն, դու միամիտ տղա չես, ասում է, դու ոնց ես պատկերացնում, քեզի ոնց կթողենք։ Ասում եմ, ինչի ես 10-11 ամիս ձգձգիք, բերիք էս ձև նորից մերժեցիք։ Ասում եմ, մինչև դու մեռնելու դուռը չեթաս, քեզի ով ակցիրովկա կենա, սենց էլի, դե ակցիրովկա կոչվում, չէ՞։